Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող հարցը առնչվում է 1988-ից մինչև 92 թվական Ադրբեջանից բռնի տեղահանված եւ ժամանակավոր կացարաներում ապրող մեր հայրենակիցներին բնակարանների կնման վկայականեր տրամադրելու process-ին։ Մենք եթե պատմությունը մի քիչ նայենք, առաջին process-ը տեղի ունեցել 2004-ից 6 թվականներին, երբ որ մարզերի մեր մի շարք հայրենակիցների տրամադրվել է բնակարանների գնման վկայական։ 2020 թվականին առաջին անգամ այս process-ը իրականացվեց Երևանում, երբեք Երևանում ապրող մեր հայրենակիցները չէին օգտվել այս կառավարության աջակցությունից, եւ մենք նախորդ տարեվերջին 21 թվականին ավարտեցինք այդ process-ը Երևանում, եւ հիմա, այսպես ասած, նորից վերադառնում ենք մարզեր։ Այս տարի բյուջեում ունենք նախատեսված 1.4 միլիարդ դրամ այս գործընթացի համար, կան նախապես 254 ընտանիքներ, եւ իրենց է առնչվում այս որոշումը, իսկ եթե մի քիչ մանրամասնեմ, մենք մի քանի փոփոխություն ենք անում։ Նախ որոշումով հստակեցվում է, որ այն մարզում, որտեղ մեր հայրենակիցները հաշվառված են, բնակարանների գնման վկայականը տրվելու է այդ մարզում, այսպես ասած, ինքը բնակարան պետք է գնի այդ մարզում։ Մյուս փոփոխությունը, մարզպետա այդ հանձնաժողովի կազմում մարզպետանից աշխատակից ենք ներգրավում, եւ երրորդը, այնտեղ կա եւս մի շարք այլ գործառույթներ, դիմումների եւ այլնի հետ կապված, նորից մարզպետարաներին ենք ներգրավում, որպեսզի մեր հայրենակիցները կարիք չունենան այդ փաստաթղթերի հետ կապված Երևան գալու։ Հիմնական փոփոխությունները սա է, որպեսզի այս գործընթացը շարունակենք մեր մարզերում։ Շնորհակալ եմ, պարոն Սանոյան, նախորդ որոշման բայո երկարատև ընդմիջումից հետո մենք նման որոշում կայացրեցինք, եւ Երևան քաղաքում, եթե չեմ սխալվում, 200-ից ավել ընտանիքների բնակարանի գնման 270 վկայագրեր ենք տվել, եւ նրանցից շատերը արդենից ձեռք են բերել։ Հիմա փաստորեն մարզերում հաշվառված ընտանիքներին ենք նման հնարավորություն տալիս։ Շատ կարևոր որոշում է, եւ խնդրեմ